Nach kanjutin an snelle, krentrem laikel, jev baġan urta gervel mera likin. Սապո համաձայնեցված երկ կողմանի շահավետ գործարք է Կարեն Թովմասյան։ Հականդամ Կարեն Թովմասյանը Facebook-յան իր էջում գրել է. Նիկոլը սնվում է Քոչարյանի նկատմամբ հասարակության զգալի շերտերի ունեցած վախից։ Քոչարյանը սնվում է հասարակության զգալի հատվածում Նիկոլի նկատմամբ առկա ատելությունից։ Նրանք իրար ուժեղացնում են ու առանց իրար կթուլանան։ Ինչքան էլ իրենք իրեր հայոյեն ու ատեն, երկուսն էլ հասկանում են, որ իրենց փոխադարձ հարվածներն իրար ուժեղացնում են։ Սապո համաձայնեցված երկ կողմանի շահավետ լռելային գործարք է ըստ էության։ Ընդամենը 3 Վարդենիսի հատվածում ադրբեջանցիք խորացան ևս 11 կիլոմետր։ Հրանտ Բագրատյան։ Ազատություն կուսակցության ղեկավար նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը այսօրվա ասուլիսի ժամանակ անդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին ասաց. Ընդամենը 3 Վարդենիսի հատվածում ադրբեջանցիք խորացան ևս 11 կիլոմետր փաստորեն։ Կութ և վերին շորժագյուղերն արդեն շրջափակված են։ Նիկոլի կռիվն իր ճակատագրի համար է։ Միքայել Մինասյան։ Նախկին դեսպան Միքայել Մինասյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայաստանը երկկողմանի ագրեսիայի թիրախում, դրսից և ներսից։ Թշնամին ամեն օր, ամեն ժամ խորանում է Հայաստանի ներս։ Կատաղած շամպես կտոր-կտոր կուլ տալով մեր հայրենիքը, ծեծում է զինվորներին ու գյուղացիներին, ամրապնդում նոր դիրքեր, կառուցում նոր խրամատներ, գծում նոր սահմաներ։ Երկրի ներսում նույնն անում է Նիկոլը, ծեծել է տալիս լրագրողներին, գոռում է անդադար, հետապնդում քաղաքացիներին։ Ալիևը ոչնչացնում է Հայաստանը դրսից, Նիկոլը նույնն անում է ներսում։ Երկուսն էլ չունեն որևէ արգելանք։ Ալիևը կռվում է իր երկրի համար, մեր երկրի դեմ, Նիկոլը կռվում է իր իշխանության համար, մեր երկրի դեմ։ Այդ ընթացքում մենք նախընտրական կենացներ ենք լուսում հանուն երկրի, որն անպաշտպան է ու անտեր։ Այս նախընտրական փուլի մասնակիցների և Նիկոլի միջև կա մեծ տարբերություն։ Նիկոլի կռիվն իր ճակատագրի համար է, որովհետև առանց իշխանության նա ուղղակի չի լինելու։ Ընդդիմությունը կռվում է հանուն երկրի։ Ընդդիմության համար նախընտրական պայքար է, Նիկոլի համար կենաց ու մահու կռիվ։ Այդ պատճառով Նիկոլը ոչինչ չի կարող անել, ոչ մեկին չի խնայի ու ձեռքից ինչ ասնում է, կանի։ Այսօրը վկա։ Հետ գրություն։ 4 տարի առաջ Էրդողանի թիկնապանները Վաշինգտոնում հետապնդում և ծեծում էին հայերին։ 4 տարի անց վիժվածք Նիկոլը և բոլորի խնամի կրզոյի թիկնապաներն արմավիրում հետապնդում և ծեծում են հայերին։ Ապրեն հայերը, որոնք սրա համար հեղափոխություն արեցին։ Վստահ եմ, որ մինչև հիմա հպարտ են, թե Սփյուռքում, թե Հայաստանում։ Վերին շորժայի հատվածում ադրբեջանցիները փորձել են ինժեներական աշխատանքներ կատարել։ Պաշտպանության նախարարություն։ Հունիսի 7-ի առավոտյան հայ-ադրբեջանական սահմանագծի Եղարքունիքի մարզի վերին շորժագյուղի սահմանային հատվածում ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ փորձել են ինժեներական աշխատանքներ կատարել։ Աշխատանքներն անհապաղ դադարեցնելու և ինժեներական տեխնիկան հեռացնելու պահանջով հայկական ստորաբաժանումներն իրականացրել են հակազդման գործողություններ, ինչի տեսո աշխատանքները դադարեցվել են, տեխնիկան հեռացվել է սահմանից։ Ադրբեջանական հատված։ Ինչու է բացահայտումը տեղի ունենում միայն այժմ։ Հակոբ Բադալյան։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը Facebook-յան իր էջում գրել է. ԱԱԾ-ն հայտնում է Հայաստանում դավաճանական խմբի բացահայտման մասին, որ կազմել են պատերազմի նախկին մասնակիցներ, մարտական ծառայության համար նախկինում պետական պարգև ստացածներ։ Անմեղության կանխավարկածն անշուշտ չմոռանանք, քանի դեռ չունենք դատավճիռ։ Միևնույն ժամանակ դավաճաներին փախարակելուց բացի չմոռանանք նաև հասկանալ, թե ինչու է այդ խմբին փաստորեն տարիների գործունեության բացահայտվում այժմ։ Այստեղ իհարկե մեր ազգային անվտանգության ծառայության առաջ այդ հարցադրումը դնելով հանդերձ, խոսենք մի թեմայի մասին, որը մի քիչ կթվա խորհրդապահական։ Մենք հասկանում ենք, որ հետ խորհրդային հանրապետությունների համար չափազանց ծանր և բարդ հարց է ստեղծել իրապես ինքնիշխան հատուկ ծառայություն, ով որքան ուզում է խոսի ձեռքի մի շարժումով, այսպես ասած իրապես ազգային հատուկ ծառայություն ստեղծելու հրաշագործ կարողության և փաստացի դատարկագլխի տեղ դնի ու կնդրի կամ լսողին։ Ըստ այդմ թե Հայաստանը, թե Ադրբեջանը չէին կարող թերևս իրենց հատուկ ծառայությունների վրա եղած աշխատանքային ահռելի բեռն իրականացնել առանց այսպես ասած ավելի ուժեղ օժանդակության։ Եվ այստեղ ինչն է հատկանշական՝ Թուրքիայի ներգրավվածությունն Ադրբեջանի պարագայում։ Առանց թուրքական հատուկ ծառայության գործոն օժանդակության Ադրբեջանն ուղղակի չէր կարող ի վիճակի լինել լուրջ խնդիր լուծել Հայաստանի ուղղությամբ։ Եվ այստեղ առաջանում է մյուս հարցը՝ Ռուսաստանի Դաշնության դերը, որպես մեր հատուկ ծառայության տիրույթում գերկա ազդեցության միավոր։ Երբ մենք գործ ունենք ըստեյության թուրքական հատուկ ծառայության օպերացիաների հետ, օբյեկտիվորեն չենք կարող գործուն հակադրվել դրան առանց Ռուսաստանի Դաշնության աջակցության։ Ու այստեղ է թերևս, որ ձևավորվում է հարցի համենայն դեպս ռետորական տողատակ, թե ինչու է բացահայտումը տեղի ունենում
միայն այժմ։ 5 ոստիկանի ծառայությունից ազատելու որոշում է կայացվել։ Հունիսի 4-ին ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստի ժամանակ ուսումնասիրվել եւ քննարկվել են ոստիկանության 5 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանձնաժողովը որոշում է կայացրել դիմել ոստիկանության պետին, 5 ծառայողի նկատմամբ կիրառել ոստիկանությունում ծառայությունից ազատում կարգապահական տույժը։ Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ից 18-ը կլինի Արցակուրթում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ից 18-ը կլինի Արցակուրթում։ Ղեկավարվելով կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի 4-րդ մասով։ Առաջին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին տրամադրել 2020-2021 թվականների աշխատանքային տարվա ամենամյա Արցակուրթի մասը 2021 թվականի հունիսի 7-ից 18-ը ներառյալ։ Սահմանել, որ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին Արցակուրթում գտնվելու ընթացքում կփոխարինի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը, գրված է որոշման մեջ։ Բայրամովն ու Չավուշօղլուն հեռախոսազրույց են ունեցել։ Հունիսի 7-ին հեռախոսազրույց է տեղի ունեցել Ադրբեջանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Ջեյհուն Բայրամովի եւ Մևլութ Չավուշօղլու միջեւ։ Այս մասին հայտնում է ադրբեջանական լրատվամիջոցը։ Հաղորդում է, որ նախարարները մտքեր են փոխանակել տարածաշրջանում արկա իրավիճակի, այդ թվում երկկողմ հայտարարությունների կատարման վերաբերյալ։ Զրույցի ընթացքում քննարկել են նաեւ երկկողմ հարաբերություններին առնչվող հարցեր։ Նկատի ունենալով որոշակի շահարկումներ, հարկ եմ համարում պարզաբանել Գոռ Աբրահամյան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը Facebook-յան իր էջում գրել է. Նկատի ունենալով որոշակի շահարկումները, հարկ եմ համարում պարզաբանել հետևյալը. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Արցախի Հանրապետության դեմ ագրեսիվ պատերազմ զանձազերծելու եւ վարելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում ձերբերված փաստական տվյալների հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 376-րդ հոդվածի 3-րդ մասով, 356-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 380-րդ հոդվածի 1-ին մասով նախատեսված հանցագործությունների հատկանիշներով հարուցվել է առանձին վարույթ, առանձնացվել քրեական գործ։ 2021 թվականի մարտի 16-ին այս գործով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 356-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 380-րդ հոդվածի 1-ին մասով մեղադրանք առաջադրվել Վահանյանին։ Նույն օրը վերջինիս նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, որը 2021 թվականի մարտի 18-ին բավարարվել է։ Առաջին Ատյանի դատարանի այս որոշման դեմ բողոք է ներկայացվել Մեղադրյալի պաշտպանի կողմից, որը Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանի 2021 թվականի ապրիլի 9-ի որոշմամբ բավարարվել է։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին Ատյանի դատարանի 2021 թվականի մարտի 18-ի որոշումը բեկանվել է եւ Մեղադրյալ Վահանյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդությունը մերժվել։ Կտրականապես համաձայն չլինելով Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանի որոշման և դրա հիմքում դրված պատճառաբանությունների հետ 2021 թվականի դեռևս մայիսի 6-ին Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազի պաշտոնակատարի կողմից ներկայացվել է վճռաբեկ բողոք։